Շատ ներողություն մի բան էլ ասեմ, ներողություն ես իմ ընդհատելու համար, այն պատմությունը ես անընդհատ պատմել եմ, որ Opera Excel չիմանալով, ֆիլտրը սխալ ընտրելով, բերեց նրան, որ քրեական գործը, այսինքն վատն էր, այդ քրեական գործը հարուցվել է 2 տարի գնում էր, հետո այդ քննիչն է գնաց թոշակի, նոր քննիչ եկավ, նորից նոր քննություն, այսինքն սենց մի աբսուրդ երևույթներ կա, վերջում իհարկե կարճվեց, հարցը այդ չի, բայց պետության ռեսուրս ենք ծախսում, ափսոս չի։ Այսինքն երկրով մեկ ռեսուրս ենք վատնում, խոսում ենք, ասենք, այստեղ մարդ չունենք, այնտեղ մարդ չունենք, եւ որ այսքան ռեսուրս չծախսենք, մարդ էլ կունենանք, աշխատող էլ կունենանք։ Մի քիչ ուղիղ կապ չունեցող այս թեմայի հետ հարց, բայց դու ասացիր, որ գուցե խնդիր կա ամեն գնով եկամուտներ ապահովագրել, անկեղծ ասած իմ մոտ էլ այդ տպավորությունն է։ Ուստեղ մի միտք առաջացավ, ասում եմ, կարող է մենք շրջանառության հարկը սահմանափակեցինք, բարձրացրեցինք դրույքաչափերը, մի ստվար խումբ հարկ վճարողների արգելեցինք շրջանառության հարկով հարկվել այն հույսով, որ հարկային մուտքեր կապահովեն, նաև այդ հույսով, միաժամանակ այդ ժամանակ նաև կային մասնագետներ, փորձագետներ, չեմ ուզում ասեմ նաև մենք, շատերը ասում էին, որ դրանով խթանելու եք ստվերը, եւ այստեղից իմ մոտ միտքը առաջանում, որ իսկ գուցե այդ փոփոխությունները չեն արդարացրել իրանց եւ չի հավաքագրվում այն եկամուտը, որոնք նախա հաշվարկվել էին։ Չեմ կարծում, որ դա պատճառը նա տեսե։ Ես անկեղծ ասեմ, պետք նոր նախագահ նշանակվեց նախորդ նախագահ բյուջեի ոնց որ եկամուտները չապահովեց։ Հիմա այս 24 թվականի բյուջեն ոնց որ այս կամ 25-ի քանի ամիսների համար ավելի շատ է։ Հիմա հարցը այն է, թե ինչ գնով է ապահովել, այսինքն այն վիճակագրությունը, որ ներկայացում է, պետք է ճիշտ ներկայացվի, ասենք օպերի աշխատանքի կամ ճիշտ օպերի կալանավորում, այս քննչական գործողություններ, օպերն ու քննչական կոմիտեի արդյունքում ինչքան գումար է հավաքագրվել։ Ոնց որ այդպես գնահատական կար 100 միլիարդից ավել գումար էր։ Հիմա պետք է նայենք, ասենք, այն որ ավել է, այսինքն պլանավորվածից ավել է հավաքագրվել, այդ ավելի ինչքան է, եւ համադրենք այն գործողությունների արդյունքում, որը իբրև տեսանելի է, այն ճշգրտվածները երևի այդ հաշվարկի մեջ չէր մտնում, այդ 100 միլիարդի հետ, եթե համատում ենք, եթե այդ հանում ենք որպես էական շեղում, ընդհանրապես վիճակագրության մեջ էական շեղումները աշխատում են բացառեն, որ ճիշտ պատկեր ունենան ընդհանրապես։ Հիմա եթե հանենք, ոնց որ թե տենց հավաքագրման հարցը տենց լավ չի։ Բայց ճիշտ հաշվառում պետք է տարվի, բայց դժվար թե տենց հարկային մարմինը տենց բացեաբաց ասի բանը, էսի այսքանի արդյունքում է, էսի այսքանի արդյունքում։ Օրեր առաջ մի հարկ վճարող այսպիսի դիտարկում էր անում, ես չգիտեմ ճիշտ ասած համաձայնվեմ այդ դիտարկմանը թե չէ, բայց կարծես թե իմ մոտ էլ այդպիսի տպավորություն կա, որ այս երևույթը արդեն սկսում է տեղի ունենալ, ասում է առաջ շատ տարիներ առաջ, 10 եւ ավելի տարիներ առաջ, ասում է ստուգումների վերջը վարչարության արդյունքում, երբ որ ինչ որ բան չէր հայտնաբերվում, ասում էին, այսքան գրում ենք, դուք գնացեք դատարան, բայց երբ որ պատասխան էր ստացվում, դե եթե այդպես է գրեք, բայց պետքա պաշտպանեք ձեր գրածը, ի վերջո մեծամասամբ դեպքերում չէր գրվում, որովհետև գիտեին, որ այդ գրածը հիմնավոր չի լինելու։ Բայց ասում է, հիմա ասում են կգրենք, երբ որ պատասխան են ստանում, որ բայց խնդիր չկա, այստեղ ինչն է գրում, հիմա ասում են ու գրում են, եւ ավելին են գրում, քան ասում են։ Այս այն կտրվածքով, որ միլիարդների բաները գնում են, 10-20 միլիարդի հայտարարությունները տարածվում են եւ նախնական հաշվարկները գնում են, հետո դառնում են, ենթադրենք տասնապատիկ ավելի կրճատվում են, այս կարծես այս երևույթի հետևանքն է։ Մի քիչ կենցաղային լեզվով ասեմ, հիմա
Էդվարդ ջան, եթե ես գամ մի օր քեզ ասեմ դու ինձ պարտքես օրինակ 10 միլիոն, դու քանի որ դու ինձ պարտք չես, ավտոմատ հարց առաջանում, որ ես շառ եմ անում։ Հիմա բայց չգիտես ինչի, պետական մարմինների այդ պահանջը չի կոչվում շառ անել, այլ ամեն մեկը իր գործն անում։ Բայց շառանողով վրա այդ դեպքում, եթե ասենք մի 30, 40 կամ 100 անգամ ավել բան ես մարդու վրա գրում իր իրական պարտավորությունից ավել, կամ հորինում ես ինչ-որ բաներ ու դրա արդյունքում ուզում ես այդ մարդուց ամեն գնով այդ գումարը տանել, բայց մաքուր շառանել է, էլի, ասենք, հիմա չգիտեմ, կարող է որոշ գործընկերներ պետական եկամուտների կոմիտեից sense այս ասածից համար նեղվեն, բայց շատ կոնկրետ բան եմ ասում, բայց եթե այդ մարդը այդքան բան չի, հիմա ասենք լավ կարող է բաժնի պետը ասել է, հիմա ամեն գնով ոչ եք գրելու, բայց հետո Այս վերջում ես մի գործ ուսումնասիրելիս մի դեպքի հանդիպեցի, երբ որ մարդն ասում էր իհարկե սա այլ վարչություններ զբաղվում այդ գործով, երբ որ մարդն ասում էր, որ ինքը ընկերության աշխատակից չի եւ որ այստեղ հրավիրվել է ու ըստ էության ծառայություն է մատուցում, այլ հիմունքներով ոչ որպես աշխատակից, բայց հետո տեսա պարզվեց, որ իրեն արձանագրել են որպես չձևակերպված աշխատող, նաև այդտեղից այդ միտքն է գալիս, առաջին միտքը որ գալիս է դա այն է, որ փաստորեն որևէ դեպքում տուգանելու ցանկությունը շատ մեծ է։ Էդվարդ ջան, որ sense գնային շատ ավելի վատ բաների նախքինի գնան, երբ որ տես չհագնում էր ՀԴՄ չէր կարող ամբռնացնել, որ ՀԴՄ միշտ տպած է լինում, տեսնում էր երբ չկա պլան պետք է կատարի այդ ՀԴՄ-ի, էլեկտրիկին գնում փող են տալիս, լույսերը անջատում են, հետևից մտնում են, ասում են հոп ՀԴՄ չես տպե։ Ասենք հիմա